Ինչու այս ամեն ինչը եղավ։ Իմ ընկերների քաղաքացիների լրագրողների շրջանակներում երկու հարց է շրջանառվում։ Առաջինը, պարոն Աղազարյան, ինչու առաջ չէիք քննադատում Նիկոլ Փաշինյանին, իսկ հայտնի դեպքերից հետո սկսեցիք քննադատել։ Եվ երկրորդ հարցը, ինչու այդպես ստացվեց, ինչու վարչապետը ձեր հանդեպ այդպես տրամադրվեց։ Եվ ես պարտավոր եմ այդ հարցերին պատասխանել։ Ես միշտ էլ այն հարթակներում, որտեղ որ կարելի էր, ես իմ քննադատությունը ներկայացրել եմ, շատերը շատ լավ գիտեն, բայց թիմային տրամաբանությունից ելնելով ես դրանք չեմ հրապարակայնացրել։ Բայց որպեսզի մեկապարանոց չլինեմ, որոշ բաներ, ներողություն եմ խնդրում, պետք է հիշեցնեմ։ Երբ որ պարոն վարչապետը Ելք դաշինքի խմբակցության ղեկավարն էր, այդ ժամանակ նախագահի ընտրության հարց էր և Ելք խմբակցությունը առաջարկել էր նախագահի թեկնածու Արտակ Զեյնալյանին։ Ես վարչության անդամ էի և հարց բարձրացրեցի պարոն Փաշինյանին անվստահություն հայտնելու հետ կապված որպես խմբակցության ղեկավարի, որովհետև այդ կարևորագույն հարցը քաղաքական հնչեղություն ունեցող ինքը չէր բերել վարչություն քննարկելու։ Հաջորդը, Հայկ Մարությանի ընտրության ժամանակ, երբ որ վարչություն թեկնածու առաջադրվեց Հայկ Մարությանի, միակն եմ եղել, որ դեմ եմ խոսացել։ Ճիշտ է, դեմ քվեարկել են շատերը, բայց միակն եմ եղել, որ դեմ եմ խոսացել։ Հետո մի տարի առաջ փետրվարի սկիզբներին բոլորը երևի հիշում եք մի հատ հայտնի դեպք, մանկահասակ երեխաների մայրիկին կալանավորելու հետ կապված։ Ես այդ հարցը բարձրացրեցի և մենք բոլորս միամուր դիմեցինք խափանման միջոցը փոխելուն։ Իհարկե Քյարամյանը չհարգեց, բայց տիկին դատախազը հարգեց, կարծեմ, մեր միջնորդությունը և դա տեղի ունեցավ։ Հաջորդը, էլի մի տարի առաջ մոտավորապես վարչապետը եկավ և մեր խմբակցության հետ միասին քննարկման ժամանակ Եվրամիություն հայտ ներկայացնելու հետ կապված քննարկում եղավ։ Միայն ես դեմ խոսացի, բայց մի շաբաթ հետո ավելի ընդլայնված մեր քննարկման ժամանակ և կառավարության անդամները և վարչություն գրեթե բոլորն էլ դեմ խոսացին, գրեթե բոլորն էլ դեմ խոսացին, բայց տեսեք, այսօր արդեն մենք երկրորդ ընթերցմամբ այդ օրենքը ընդունեցինք, այսինքն վարչապետը թիմին շրջանցեց և այդ ձևով լուծեց հարցերը։ Այս ամեն ինչը խաղաղության պայմանագրի հետ կապված ես տարբեր տեսակետներ եմ հայտնել, այս ամեն ինչը վարչապետին թվացել է, թե ես խանգարում եմ պետական կարևորագույն նշանակություն ունեցող հարցերի ընդունման իմ համեստ կերպարով որոշակի Ամփոփեք, խնդրում։ Այո, ամփոփում եմ։ Որոշակի անհարմարություններ կարող եմ առաջացնել և հետևաբար ինքը դիմեց գնաց այս ճանապարհով ինձ մեկուսացնելու, ինձ քաղաքականությունից հեռացնելու, եթե էդ ա գինը և խաղաղության պայմանագիրը, և խաղաղության պայմանագրի հետ կապված հետագա ամեն ինչը կլինի մեր պետության համար օգտակար, ապա ոչինչ, դες գինը վճարեմ, շնորհակալություն։